Ներկայացված են շինարարությունի համար։ Այո, բարև բոլորին, ձեզ հետ է Դավիթը։ Դավիթ և մաման։ Այո, Դավիթն ու մաման են ձեր հետ։ Այսօր Դավիթը ներկայացնում է այս գեղեցիկ շինարարի մեքենաներ։ Այո, գեղեցիկ շինարարության մեքենաները։ Հիմա բացենք և ցույց տանք փոքրիկներին։ Հա, ինստրուկցիա էլ ունի։ Ինչի ախմես պետք ես Նայ, մամա, կազ ես սենց անես։ Հա, հիմա կտեսնենք ինստրուկցիայում ինչեր ա գրված և ինչ կարող ենք անել։ Լավ։ Հիմա մկրատ կբերեմ ու կբացենք։ Հիմա արդեն բացեցինք տուփը, էլի բան կա Դավիթ բացելու, հա։ Կարաս սաղ հանես։ Մկրատով պիտի երևի էլի հանենք։ Լավ, ուրեմն մնացածն էլ հանենք։ Նոր էլի կցուցադրենք։ Այսպիսի բաներով են ավելի շատ փակցրած, դրա համար չկարողացանք բացել։ Հիմա այս մյուսներն էլ կհանենք։ Դավիթ, սա հանենք ու որ խաղաս։ Բայց ոնց որ դժվարությամբ է դուրս գալիս, հա։ Դե ես անհիզել։ Հիմա ոչինչ, ես մյուսը փորձենք, տեսնենք դուրս կգա։ Հիմա արդեն դրեց Դավիթը։ Եվ սա է։ Ինչ ա դրա անունը։ Excavator։ Այո, Excavator։ Մի հատ ավելի մոտ ցույց տանք դա, Excavator-ը։ Ահա։ Excavator։ Հաջորդը ինչ է։ Հաջորդը տուր։ Հաջորդը ճանապարհի նշանները, չէ։ Էսրանք էլ վեր։ Ահա, այսպիսի ճանապարհային նշաններ։ Տուր։ Մյուսներն էլ տուր տեսնենք։ Ահա, նորից այսպիսի ճանապարհային նշաններ ունենք։ Էս անյուս։ Սա ինչ էր։ Bulldozer-ներ դա։ Հա, Bulldozer-ը։ Bulldozer։ Մյուս մեքենա։ Կգնանք դրսում կխաղաս, լավ։ Էսի վերջա։ Կոներն են դրանք։ Արդեն տեսանք կոները, հիմա մյուս մեքենան բեռնատար մեքենա։
Ստիրեցիմ խաղալիքները։ Եթե հավանեցիք դուք էլ սեղմեք լայք։ Ստեսություն կհանդիպենք շուտով, բայ։